Գերմանիա 1950 թվական Ռոմանց այս տարեթիվը ոչինչ չի ասում, թեև շատերն են հիշում հանրահայտ Բեռլինյան պատի անկումը, սակայն քաղաքականությունն այս պահին մեզ քիչ է հետաքրքրում, ամենայն դեպս ավտոդրայվ հաղորդման շրջանակներում։ Այդ տարի, նույն այդ 1990 թվականին, Գերմանիայում սկսվեց երրորդ սերիայի BMW ավտոմեքենաների երրորդ սերնդի արտադրությունը։ 1991 մոդելային տարվա E36 թափքով BMW 320-ը սիրվեց եվրոպական երկրների ավտոմոբիլիստների կողմից և ոչ միայն Եվրոպայում։ Հայաստանյան ավտոճանապարհներին այս մոդելը ամենահաճախն է հանդիպում։ Դե իհարկե, բարձր մանևրայնությամբ, 2 լիտրանոց 6 գլանային ուժային ագրեգատով սարքավորված ավտոմեքենան կարող է բավարարել նույնիսկ ամենաքմահաճ վարորդի պահանջները։ Բավական է միայն նշել առավելագույն արագությունը 214 կմ/ժ։ Չմոռանանք նաև հզորության մասին, որը կազմում է 150 ձիաուշ։ Ներկայացված տվյալները վերաբերում են 1991-ից 98 թվականները թողարկված 2 միլիոնից ավելի ավտոմեքենաների, բայց ոչ այս մեկին։ Այնինչ այժմ դուք տեսնում եք, եզակի նմուշ է, բայց ոչ այն պատճառով, որ արտադրվել է հատուկ պատվերով։ Բազմաթիվ փոփոխություններից հետո գործարանային BMW 320-ից կարելի ասել մնացել է միայն թափքը, որը նույնպես փոփոխություններ է կրել, սակայն ամեն ինչ հերթով։ 1991 թվականին արտադրված այս BMW 320-ը իրենից ներկայացնում է մրցարշավային ավտոմեքենա, և ինչպես հարիր է սպորտային մեքենաներին, ստացել է աերոդինամիկան բարելավող մի շարք դետալներ։ Հետևի հակաթևը և առջևի սպորտային M3 բամպերը, ինչպես նաև դիֆուզորի վերափոխված հետևի բամպերը, առանձնահատուկ սպորտային ագրեսիվություն են հաղորդում թափքին։ Մրցարշավային տեսքը լրացնում են BBS բրենդային անվասկավառակները, որոնց կարմիրի և սևի համադրությամբ դիզայնը համահունչ է ավտոմեքենայի սպորտային ոգուն։ Կապոտի վրա հայտնվել են զույգ օթարիչներ, որոնք ապահովում են օդի առավելագույն հոսք դեպի շարժիչ։ Ավտոմեքենայի վառ կարմիր գույնը նույնպես ընդգծում է մեքենատիրոջ ցանկացած պահի հաղթելու ձգտումը։ Կարծում եմ կհամաձայնեք, որ հաղթական տրամադրություն ստեղծելու համար ինտերիերը նույնպես մեծ նշանակություն ունի։ Սրահը ձևավորելու համար կիրառվել է սպորտային ցայտուն ոճը, կարմիրի և սևի համադրությամբ։ Թեև նստելատեղերը չեն փոխվել, բայց պաստարապատվել են կոլորիտին համապատասխան։ Ցուցիչները, որ սարքավորումների վահանակի զարդն են, նույնպես փոխվել են։ Ավտոսիրողներից շատերը, կարծում եմ, անհամբերությամբ ցանկանում են իմանալ, թե ինչ փոփոխություններ է կրել ավտոմեքենայի տեխնիկական մասը։ Ասեմ, այստեղ փոփոխությունները շատ ավելի տպավորիչ են։ Գործարանային արտադրության 2 լիտրանոց շարժիչի աշխատանքային ծավալը հնարավոր է եղել ավելացնել, դրան համապատասխան փոխվել է շարժիչի գլխիկը։ Ավելի մեծ արդյունավետություն ստանալու համար շարժիչի հավաքման աշխատանքները կատարելիս օգտագործվել են սպորտային դետալներ։ Այս հիասքանչ նժույգի շարժիչի, ասել է թե սրտի աշխատանքի համար, մեծ ջանք ու եռանդ է ներդրել մրցարշավորդ Արա Վարդգեսյանը։ Վերջապես ստացվել է անասելի ուժի տեր մի ավտոմեքենա,
Մոտավոր հաշվարկներով նրա ուժային ագրեգատի հզորությունը այժմ կազմում է ուշադրություն 360 ձյաուշ։ Տպավորիչ է, այնպես չէ՞։ Դե իհարկե, այսքան ձիերի ուժը անիվներին փոխանցելու համար անհրաժեշտ են համապատասխան փոփոխություններ նաև ավտոմեքենայի ընթացային մասում, ինչն էլ արտահայտվում է կամրջակի, ռեդուկտորի և այլ մեխանիզմների փոփոխություններով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ավտոմեքենան պատրաստվել է տարբեր սպորտային միջոցառումների ու մրցարշավներին մասնակցելու նպատակով, ամբողջությամբ ձևափոխվել է արտանետման և օդի հոսքի համակարգը, որպեսզի շարժիչի այրման խցիկում կատարվի վառելիքի լիարժեք այրում։ Երկու խոսքով ուզում եմ պատմել, թե ինչ մրցույթների է մասնակցել այս հրաշքի տերը, Ասպուրակ Չոփիկյանը, իր երկաթե նժույգով։ Առաջի տեղ Ասպուրակ Չոփիկյանը։ Ավտոսպորտի սիրահարները նրան բազմիցս հանդիպել են Drag Racing-ի հայաստանյան առաջնությունների ժամանակ, որտեղ նա արժանացել է ամենատարբեր մրցանակների։ Այդ մասին են վկայում նրա բազմաթիվ պատվոգրերը, գավաթն ու մեդալները։ Տեսնելով Ասպուրակի և նրա նման ավտոսիրահարների ճանասիրությունն ու էնտուզիազմը, ցանկանում եմ հույս հայտնել, որ մենք շուտով կունենանք մեր մասնակիցները միջազգային հեղինակավոր մրցաշարերում և ավտոշոուներում։ թվականից առաջ անգամ մասնակցել եմ նոր հաճանում Street Angels կազմակերպության ակումբի կողմից։ Զբաղվել եմ երկրորդ տեղը, միշտ սպորտի մեջ ցգտում եմ միշտ առաջինը լինեմ, ցգտեցի ավելինին, փորձեցի ավելին հավաքեմ մեքենան, որպեսզի առաջ տեղը գրավեմ, դրանից հետո մեքենան սկսվեց լիովին փոփոխել։ Շարժիչը փոխվեց 2 լիտրը, փոխեցինք, դրեցինք 2.5 լիտր, սկսեցինք 2.5 լիտրի վրա մեքենան ավելացնել։ Հիմա շարժիչը հավաքված է 2.9 լիտր, նույն ստանում ենք զավասկոյի 3 լիտր։ Մեքենան միշտ ձևափոխվել է, միշտ մի նոր բան ավելացվել է, վերջնական արդյունքներում ստացել ենք 360 ձյաուշ։ Մեքենան հավաքվել է Արայիկ Վարդգեսյանի թեթև ձեռքով, մեքենան միջև հիմա էլ հավաքում ենք, ավելին ենք սպասում մեքենայից, ուզում ենք ավելի հզորացնել, միջև հիմա էլ մեքենան ավելացնում ենք։ Պետ ավտոտեսուչները հասկանում են, որ մեքենան հավաքված է սպորտային մեքենա, որպես սպորտի համար, կազմացնում են, հարցնում են, ինչ մոտորա, ոնց է հավաքված և ինչա, ու որոշ տեղեր զիջումներ են կատարում։ Մինչ այժմ մեքենայի վրա դերևս ծախսվել է $10,000 ավելին մեքենայի շարժիչի կոմպլեկտացիայի համար։ Այսքանով հրաժեշտ եմ տալիս ձեզ և հիշեցնեմ, որ բաց թողած հաղորդումները կարող եք դիտել www.autodrive.am կայքում։